Արցախի Հանրապետական հիվանդանոցի հին շենքը շուրջ 75 տարվա պատմություն ունի։ Նրա խարխուլ տարիների ընթացքում ըստ անհրաժեշտության ձևափոխված հիվանդասենյակները երկու պատերազմների մեծ հայրենականի և արցախյան գոյապայքարի մարտադաշտերում վիրավորված մարտիկներին են ընդունել։ Հաճախ ենք տեղափոխվել տարբեր անկյուններ, կարծես թե ապահովելու համար, բայց միևնույն է, այստեղ ոչ մի ապահով տեղ չի եղել։ Շենքը կրում է ինչպես ժամանակի, այնպես էլ վերջին ռազմական գործողությունների դրոշմը, արդեն անօգուտ էին կոսմետիկ վերանորոգումները, ստեղծված վիճակը մասնագետներին անելանելի վիճակի մեջ էր դրել, իսկ հիվանդներին ստիպում այլ ընտրանքը Արցախից դուրս փնտրել։ Տեսել եմ, որ այստեղ հնարավորություն չկա բուժվելու այդ առումով, պայմանները վատ են, ստիպած շատերը, ասենք, դիմել են այլ քաղաքային բուժման։ Նոր հիվանդանոցի շենքի կառուցումը օրակարգում էր արդեն երկու տասնամյակ, այն իրականացվեց Տաշիր ընկերությունների խմբի կողմից կատարված 22 միլիոն ԱՄՆ դոլար ներդրման արդյունքում։ Ես շնորհակալություն եմ հայտնել մեր ճակատագրին, իմ ճակատագրին, որ նա հայտնել է մեր կյանքում։ Ես կարծում եմ, նման մոտեցումը ավելի համարժեք է որակում նրա մասնակցությունը և նրա գործունեությունը մեր կյանքում։ Հիմա մեզ բոլորիս առջև նոր մարտարավեր է պահպանել այդ արտանագը, պահպանել և ապահովել Ղարաբաղի զարգացումը, ստեղծել պայմաններ Ղարաբաղի ժողովրդի երջանիկ ապրելու պայմանները, իսկ ժողովուրդը երջանիկ կլինի, եթե ունենա առողջ մարմին, առողջ հոգի, ինչն էլ մենք փորձել ենք մեր այս նախագծով ապահովել։ Հիվանդանոցի նոր շենքի բացման արդիվ միանգամայն հասկանալի է ստեփանակերտցիների ոգևորությունը, կարմիր ժապավենի կտրելը արցախցիների մի քանի սերունդների երազանքի իրականացումն է խորհրդանշում, որպես նախկին ստեփանակերտցի իր ուրախությունը չի թաքցնում նաև Հայաստանի Հանրապետության առաջին տիկինը։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս, որովհետև վերջապես մենք ստացանք այս նվերը։ Դա աստված արցախցիներին այնքան առողջություն, որ ինչքան կարելի է քիչ մարդկանց օգտակար լինի այս շքեղ հիվանդանոց։ 3 տարի տևած աշխատանքների արդյունքները առողջապահության ոլորտի հայաստանյան և արցախյան պատասխանատուններն են գնահատում։ Նման բժշկական հաստատություն, նման կառույց, հավատացեք ինձ, իմ փորձին, եզակի տեղերում եմ ես տեսել։ Չենք ունենում համապատասխան սարքը, որ կարողանայինք բուժօգնություն ցույց տանք, այսօր ունենք 16 նման մահճակալ, իսկ դա լի ու լի բավարար է։ Ունենք արտակարգ մեծ հնարավորություն ունեցող շտապօգնության և անհետաձգելի բաժանմունք իր երկու ռեանի մոբիլներով։ Ես չեմ ասի, որ ծրագիրը ավարտվել է, ծրագիրը նոր է սկսում, իհարկե շենքային պայմաններ, սարքավորումներ շատ կարևոր էին մեր երկրի համար, մենք գիտեինք ինչքան մեծ խնդիրներ էին առաջացնում այսօրվա մեր հիվանդանոցային պայմանները, բայց նաև պետք է շարունակել աշխատանքը առաջին հերթին կադրերի պատրաստման, վերապատրաստման, համալրման ուղղությամբ։ Նոր հիվանդանոցի նախապատրաստման աշխատանքները դեռ ընթացքի մեջ են, ավարտման ժամկետները հստակ չեն, հիվանդներին կտեղափոխեն նոր շենք, երբ այն լիովին պատրաստ լինի շահագործման, արդեն վճռված է հիվանդանոցի հին շենքի ճակատագիրը։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Սամվել Սայյան, Արմյուս։